Ինչ մնում է նկարիչի հետ կապված, նկարիչը եկել նկարել է ամենափրկիչը, գումարները ստացել է, գնացել է։ Դա հեչ կապ չունի։ Ես ուղղակի իմ խոսքերի մեջ այսպիսի մի բան եմ ասում, որ ես ոչ թե միլիարդեր եմ, ավելցուկից եմ արել, այլ արել եմ վերջինը, վերջինով եմ արել, որպեսզի այդ խոսակցությունը շատ տեղեր ես միշտ խոսում եմ, իսկ եթե դրանից որ փաստեր է հայտնաբերվել, որ Ղուկասյանի չգիտեմ ինչ որ կաբինետից փաստաթղթ է, այդպիսի բան չկա։ Ինչ մնում է ապօրինի շինությունների համար, այո, գրել եմ եւ վարչապետին, որ Գյումրիում տասնյակ հազար ապօրինի շենք շինություններ կա։ Եվ այսօր էլ իրենք որոշումը կայացրել են, որ մի տարի երկարաձգել են։ Ինչ մնում է այդ շենքի, այդ շենք շինության համար, մի բան կարող եմ ասել։ Պետք է դատել նրանց, ովքեր մինչև այսօր թույլտվություն չեն տվել, որ այդ մարդիկ այդ շենք շինությունը կառուցեն, որովհետև ոչ ճարտարապետական տեսք է խաթարում, ոչ քաղաքի տեսք է խանգարում, այլ մարդը ներդրում է արել քաղաքի համար։ Դրա եղբորը մի հեկտար հող եմ տվել, կանչեք, հարցրեք, մի կոպեկ փող, ինչ Կոկա-Կոլա պատիվ տվել է։ Կամ ասենք, այդ տարածքը, որ վերցրել են, ես այն ժամանակ 12, մինչև 12 թվականը վաճառել էի Արամ Խաչատուրյանին, Հիսուսի Բեյրութի տղային էի վաճառել։ 15 հատ այդտեղից տնակներ են հեռացրել, որ մարդ այդտեղ շենք շինություն պիտի կառուցեր, հետո մեկը մյուսի հետ վաճառել են, այսօր շենք շինություն էին պիտի կառուցեն։ Ես եկել եմ քաղաք այն ժամանակվանից մինչև այսօր ասում եմ, քաղաքը պետք է կառուցվի, որովհետև աղետ տեսած քաղաքի 90%-ով փլված եղել ամեն ինչը։ Եվ այսօր որ մտնում եք Գյումրին, ուրախանում եք, հայրաքաղաքը, որ մտնում եք, տեսնում եք, բոլորի տակը գրված է Վարդան Ղուկասյան։ Եվ ուրեմն հատկացումը եւ ավարտական ակտերը։ Եվ դրա համար արժանացել եմ Հայաստանի Հանրապետության բոլոր շքանշաններին, բացի հերոսի։